Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Ես իհարկե պարոն Արեն Մկրտչյանի նման ձիրք չունեմ խոսքի, բայց կփորձեմ։ Ճիշտն ասած, որոշել էի, չլսեց։ Հա։ Ես ճիշտն ասած որոշել էի բովանդակությանը անդրադառնալ, մի հարցի, որի երկխոսությունը արդեն սկսել էի վարչապետի հետ, ժողովրդագրությանը, բայց երևի երկրորդ մասում դրան կանդրադառնամ։ Բայց մեր ժողովուրդը պետք է հասկանա ինչ է ուզում անի ընդդիմությունը ի դեմս, նու այս պահին մի ֆրակցիայի, բայց սովորաբար երկու ֆրակցիաների։ Մեզ ուզում է ներքաշի, թե այն բանավեճի մեջ, թե ով է ավելի շատ թուրք։ Մեզ մեղադրեն թուրք լինելու մեջ, որ մենք իրանց մեղադրենք թուրք լինելու մեջ, որ իրանք ավելի ուժեղ թուրք են, քան մենք։ Ու շատ դժվար է իրականում դիմանալ այդ գայթակղությանը եւ չմտնել այդ բանավեճի մեջ, բայց մենք պետք է քաղաքական հասունություն դրսևորենք եւ չմտնենք։ Չպետք է մտնել այդ բանավեճի մեջ, հարգելի գործընկերներ եւ սիրելի ժողովուրդ։ Չի կարելի մտնել այդ բանավեճի մեջ, որտեւ այդ բանավեճն է, որ մեզ կործանել է միշտ։ Բայց ինչ է անում նաեւ ընդդիմությունը դրան զուգահեռ։ Ուզում է, որ մենք ինչպես 80-ականների վերջին, 90-ականների սկզբին հրապարակված բազմաթիվ պաշտոնական հաղորդագրություններով չունենանք անկախություն։ Մենք չլինենք անկախ, կամ լինենք հնարավորինս կախված։ Այս պահին իրանց կողմից նշված պետությունից, հետո միգուցե այլ պետություններից, ցանկեր ա նշում տիկին Քրիստինե Վարդանյանը, ստեղ չի, երևի պետք է համալրել այդ ցանկերը ռուսի շպիոնների, որտեվ ոնց որ ամբողջական չէր։ Իրանք նաև չեն ուզում, որ մենք ունենանք սահման, պետականության ամենակարևոր ատրիբուտներից մեկը։ Ու ասում է, որ մենք ենք վարչությունում որոշել Հայաստանի Հանրապետության սահմանը։ Չէ, տիկին Վարդանյան, մենք չենք որոշել ու չենք էլ ուզում որոշենք։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը որոշվել է Հայաստանի Հանրապետությունը անկախանալիս, որին դուք դեմ եք եղել ու մինչև հիմա դեմ եք։ Հայաստանի Հանրապետության սահմանը Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության սահմանն է վարչական։ Վերջակետ։ Էդ է Հայաստանի Հանրապետության սահմանը, ուզեք, չուզեք։ Եվ մենք այո գնալու ենք, սահմանազատելու ենք այդ սահմանը մինչև վերջ։ Ոնց որ սկսել ենք, ինչպես իմ գործընկերները նշեցին, դա ամենալուրջ ձեռքբերումն ա եղել 2024 թվականի։ Եվ եթե դուք գնաք սովորական մեր քաղաքացիներին հարցնեք սահմանազատման մասին, ինչպես ես ինքս հարյուրների հարցրել եմ, ստացել եմ շատ ճիշտ պատասխան։ Ասել է ոնց, բա մենք սահման չունենանք։ Բա մենք չունենանք սահման, ժողովուրդ ջան։ Չունենանք սահման։ Երևի չէ, դուք չեք ուզում, որ մենք ունենանք սահման։ Որ հեշտ լինի հետո այդ տարբեր պետությունների տակ մեզ պառկացնելը։ Ասում են բան, Արևմտյան Հայաստան, Սյունիք ենք կորցնելու, հա։ Որ դնենք մի հատ սովորական խրոնոմետրաժ անենք, ենթադրում եմ, տես կազմակերպություններ կան։ Չափենք, թե ով է ավելի շատ Ալիևի հայտարարությունները Հայաստանում մեջ բերել, կամ ԱԳՆ-ի, Ադրբեջանի պաշտոնական, կամ ինչ-որ ներկայացուցիչների, ես վստահ եմ, տասնապատիկ անգամ տարբերությամբ հաղթելու է Հայաստան դաշինքը եւ մեր ընդդիմությունը։ Եվ ով է հետեւաբար տարածում Ալիևի նարատիվները Հայաստանում, ով է ուզում, որ Ալիևի ասածները տեղի ունենան Հայաստանում, ով է ուզում, որ Հայաստանում լինի միջանցք արտատարածքային, ով։ Պարզ է այդ հարցի պատասխանը։ Ով է ուզում, որ Սյունիքը կորի, ով որ խոսում է Սյունիքի կորուստի մասին, ով է ուզում, որ լինի արևմտյան, որ խոսում է արևմտյան Ադրբեջանի մասին։ Եվ մեր ժողովուրդը, կարծում եմ, շատ լավ գիտակցում է այս ամենը։ Այսքանով ավարտենք բանը, բանավեճը ու անդրադառնամ մի կարևոր բովանդակության, որից ավելի կարևոր բան չկա, հարգելի գործընկերներ, չկա պարզապես սրանից ավելի կարևոր բան, որովհետև այն դպրոցները, մանկապարտեզները, ճանապարհները, գործարանները, աշխատատեղերը, որ կառուցվում են, պետք է ունենան շահառուներ։ Մենք պետք է բոլորով գիտակցենք, որ մեր ամենահիմնական խնդիրը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության, մշտական բնակչության աճը։ Ես ուզում եմ մի ցավալի էլի վիճակագրություն բերել արդեն այս տարվա, որ երեկ է հրապարակվել։ Մենք հունվար-փետրվար ամիսներին էլի մինուս 500 ծնունդ ունենք։ Մենակ հունվար ու փետրվար ամիսներին 494-ով պակաս, քան անցյալ տարվա հունվար եւ փետրվար ամիսներին։ 23-ից 24 էլ 492-ով էր պակաս եղել։ Այսինքն մինուս 9%։ Մենք պետք է հասկանանք, որ սրանով պետք է լուրջ զբաղվել, եւ ես կարծում եմ, որ այն ջանքերը, որ մինչեւ հիմա մենք գործադրել ենք, բավարար չեն։ Թեև խոսել ենք դրա մասին, որ ինչ որ դրական տենդենսներ կան, բայց լուծումները պետք է գտնվեն, այդ թվում ինչ որ առաջնահերթություններ փոխելով մեր ծախսերի մեջ, որովհետև սրա վրա նաև գումար է պետք ծախսել։ Եթե մենք չունենանք կայուն, որակյալ, աճող ազգաբնակչություն, մենք չենք կարող լինել մրցունակ։ Ոչ տարածաշրջանում, ոչ աշխարհում, ոչ միտեղ։ Բիզնեսները չեն ունենալու շահառուներ, ասացի, այդ որ ստեղծվում են եւ այլն եւ այլն։ Իհարկե, մի դրական բան կա, որ օրինակ սահմանահատումների մասով մենք բավական լավ ցուցանիշ ունենք 24 թվականին, 23 թվականին գրեթե 30 հազար ա եղել բացասական բալանսը, այսինքն ավելի շատ մարդ գնացել է, քան եկել, 24-ին 4 հազար ա ընդամենը։ Այդ առումով դրական է, բայց կարծում եմ, որ չի կարա մեզ սա բավարարի որևէ կերպ։ Եվ մենք պետք է մի քանի ուղղությամբ գործողություններ անենք։ Առաջինը ծնելիության խթանումն է միանշանակ։ Եվ մեր պտղաբերության ցուցանիշը 1.9-ից դարձնել 2.1, 2.2, 2.5, 3, ու սրա վրա ոչ մի ռեսուրս չպետք է խնարենք, հարգելի գործընկերներ։ Երկրորդը, որտեվ առաջինով չի լուծվելու հարցը, ինչքան է որ ցավալի լինի, որտեվ կա խնդիր մայրական կապիտալի։ Հիմա երեխա են ունենում կանայք, որոնք ծնվել են 20-25 տարի առաջ, եւ նաեւ էս պետք է հաշվի առնենք։ Հիմա երբ որ մենք քիչ ենք երեխա ունենում, մենք 20-25 տարի հետո ավելի քիչ ենք ունենալու։ Այս ամեն ինչը փոխկապակցված է եւ շարունակական։ Մենք պետք է, ինչքան էլ որ տարօրինակ թվա, ինչքան էլ որ մեր այսպես կոչված ազգային գաղափարների մեջ չտեղավորվի, մենք պետք է կազմակերպենք իմիգրացիա, ներգաղթ։ Այս հարցը կարող է լուծել նաև եւ առանց ներգաղթի հնարավոր չի լուծել։ Կազմակերպված ներգաղթ է մեզ պետք կազմակերպել։ Տասնյակ հազար մարդ, տասնյակ հազարավոր մարդկանց չի լինելու առանց սրա, հարգելի գործընկերներ։ Մենք պետք է նաև մեր մտքում այդ բանը փոխենք, մեխանիզմը, որ տենց մոնոէթնիկ, այլ ազգիներին շատ որպես տուրիստ սիրող, բայց երբ որ գալիս են մշտական մեր հետ ապրում են, այդքան էլ չսիրող ազգ ենք։ Մենք պետք է փոխվենք այդ առումը, որտեվ ուրիշ տարբերակ չկա գոյատևելու, այս իմ ասած իրավիճակը հաշվի առնելով։ Եվ այդ մարդկանց պետք է դարձնենք մեր Հայաստանի Հանրապետության լիիրավ սկզբից բնակիչներ, հետո էլ քաղաքացիներ։ Ամեն ատրիբուտիկայով հայերեն պետք է սովորացնենք, երեխաները պետք է գնան հայկական դպրոց, սովորեն մեր բոլոր այն ինչ որ մենք ենք սովորում՝ պատմություն, գրականություն, աշխարհագրություն, եւ դրանով նատուրալիզացնենք այդ ընտանիքներին Հայաստանում, որտեվ երեխաներից ավելի լավ ճանապարհ ընտանիքներին ինտեգրելու որևէ երկիր պարզապես չկա։ Ես կոչ եմ անում, որ բոլորս, ներկաներս, ամեն մեկս իր մասով, կառավարությունը ամենակարևոր մարմին որպես այս ամեն ինչը իրականացնող, այսօրվանից սկսած, երեկվանից սկսած, վաղվանից սկսած այս մասով գործողություններ անենք, որովհետև մենք խոսում ենք իհարկե շատ ավելի տարբեր թեմաների մասին, բայց եթե մենք այս հարցը չլուծենք, այդ մյուս թեմաները պարզապես անիմաստ են լինելու։ Ես իհարկե չեմ ուզում տխուր նոտայով ավարտել խոսքս, ավելի շատ ուզում էի տենց սթափեցնող լիներ խոսքս մեզ բոլորիս, անկախ քաղաքական ի դեպ դաշտից, թե որ դաշտից ենք։ Եվ այնպիսի քայլեր անենք բոլորս միասին, որ իրոք այս իրավիճակը փոխենք։ Շնորհակալություն։